Մերսի, որ եկել եք, մերսի Նայրին, որ կազմարկվել է սենց հավես իվենթ, հուսում եմ կտեսնեք նաև Jazz Conf-ին։ Ես Լիլիթն եմ, աշխատում եմ Adobe-ում, արդեն Adobe Arena Workfront-ը ու օֆիցիալ Adobe ենք արդեն։ Workfront-ը product կարանք, այս ոնց որ այս թեմայի մեջ Workfront-ը լինելա product։ Աշխատում եմ Adobe-ում որպես senior computer scientist, երբ որ ինձ հարցնում են թե ինչ եմ ես աշխատում, ոնց որ ինչն է իմ ռոլը, ինչով եմ փող աշխատում, ամեն անգամ երբ որ ասում եմ senior computer scientist, ինձ զգում եմ այս նույն իրավիճակում, ոնց որ այս ֆիլմից այս էպիզոդն է, եթե ֆրանսը չեք նայել, ոնց որ ջահել երեխեք չեք նայել երևի, այստեղ Ռոզը բանը, doctor of philosophy, ֆիլոսոփայության դոկտորը ու հիվանդանոցից կադրա։ Հիմա է սայնտիստի պահնա, էլի, իրականում սայնտիստը պրոստը, այդ senior computer scientist-ը պրոստը software engineer-ի եվս մի level-ը, հա, չգիտեմ, դրանց հետո կա եվս մի քանի level-ը։ Իմ ոնց որ առօրյա փողը աշխատում եմ front-end development անելով, աշխատում եմ workfront-ում, թիմում, որ ովքեր անում են micro front-end architecture-ը, workfront product-ի համար։ Հասկանալու համար ունեմ, չգիտեմ, 11 արդեն 11 տարվա փորձ, սկսել եմ ActionScript-ից, հետո ActionScript-ը որ մեռավ, արդեն անցա JavaScript-ին, որտեղ ActionScript-ը ամենամոտիկ լեզուն էր, ու ես էլ front-end-ը շատ եմ սիրում։ Նաև սովորել եմ Synopsis-ում, բայց Synopsis-ի այն ինչ որ Synopsis-ը անում են, այդ, չգիտեմ, cheaper բաման, դա իմը չէր, հա, իմը front-end-ն է։ Այս գործիքին չեմ սովորել, կներեք, երևի ցենց ավելի հարմար կլինի ինձ։ Այսօր պետք է խոսայի Խաչատուրի հետ, բայց Խաչատուրը, չգիտեմ, վիրահատել էին, այսօր է դուրս գրվել ու դրա համար իրան տեղը ես էլ կներկայացնեմ, որտեղ իրար հետ ենք սենց-սենց խոսալու։ Մեր կուփ փաստ Խաչատուրի մասին ավելի շուտ 5, ինքը սկսել է ոչ IT-ից, ինքը IT անցել է, երբ որ 25-26 տարեկան էր, արել է, չգիտեմ, լուսանկարչություն, ինչ վիդեոմեյքեր է եղել, այդ կարգի բաներ, հետո ինքը եւ ընդունվել է արդեն SFL, որտեղ աշխատել ենք իրար հետ, ես եղել եմ իր մենթորը, ու շատ կարճ ժամանակում, շատ արագ աճ ցույց տալով ինքը ոնց որ դարձավ այնտեղի senior developer-ներից մեկը։ Ինքը շատ արագ է սովորում, շատ ինտուզիաստիկ է ու շատ լավ team player-ը է, բացի դրանից ինքը շատ լավ անձնավորություն է։ Մի խոսքով խոչան դեմքը։ Ու բացի դրանից ինքը նաև շատ սիրահարված է, ասենց micro front-end-երին, ու հիմա իր հետ բացի դրանից ուրիշ թեմայով չլինում խոսել, դաժե կոֆեի սեղան շուրջ։ Այսօր կխոսանք micro front-end-երից, կպատմեմ թե դա ինչ է, խիա workfront-ը, խենք որոշել workfront-ը implement անենք micro front-end architecture-ով, ինչ պլյուսներ, ինչ մինուսներ ունի, ինչ խնդիրներ պետք է լուծել, եթե micro front-end architecture-ը ենք ուզում implement անենք, ու մեկ էլ կխոսենք կոնկրետ ինչ-որ specific implementation-ից։ Ինչ սպասեք այսօր ինձանից, խճանեք կողք, երկրորդ փորձ շատ ցար։ Բարոցս։ Պրիվետ։ Լավ ես։ Լավ։ Անսպասելի էր, չէ՞։ Արդեն լավ բաներ ասացի, կարամ վատեր ասում որ եկար։ Պետք է ասել, որ ինձ էլ չսպասեք, չէ՞։ Ասել է, դա ասում։ Ասում է ասել, չսպասեք այսօր low level implementation detail-ներ, մանրամասներ կներեք, ու մեկ էլ դժվարանում եմ, ասենց շատ մաքուր հայերենով խոսամ, դրա համար անգլերեն բառեր կօգտագործեմ, եթե այդ պայն հայերենը գիտեք ասեք, եթե չգիտեք, հետո կարաք ինձ գրեք, բայց ոնց որ ներողամիտ գտնվեք։ Ու մեկ էլ չսպասեք խճոյից։ Բայց եկա խճան։ Դիքի չգիտեք, հա։ Ես իրական չպիտի գայ, բայց եկել եմ, մի քիչ ինձ երևի ներկայացրել ես, չէ՞, նորից չներկայացնամ ինձ, մի քիչ էքսպերիմենտալ կլինի, որտեղ իրաց չգիտեմ պրեզենտացիայում, դերից ասարքի պրեզենտացիան չգիտեմ ոնց է գնալու, բայց քան որ թեմային երկուսս էլ ծանոթ ենք, միասին կփորձենք կոնտակտ անել։ Գնացինք։ Okay, всё. Ուզում եմ լինի այս խոսակցությունը ինտերակտիվ, micro front-end-ը միանշանակ թեմա չի, ինքը համեմատաբար նոր է ու իր մասին կան երկակի կարծիքներ, լավ բանա թե վատ բանա։ Դրա համար շատ կուզեմ ձեր կարծիքներ լսել, հա։ Ու բաբշե վեբում ամեն ինչ ոնց որ միանշանակ չի։ Չգիտեմ, Java developer-ները դիֆոլ խոսում, կոնկրետ գիտեմ, որ սա լավ է, սա վատ է։ Վեբում լյուբոյ այդպես բանի մասին կարող խոսանք, պլյուսները, մինուսները, էլի հարց է, լավ բան է թե վատ է։ Հիմա այս micro front-end-ին եկենք վերաբերվենք այտենց, այդ նույն ձևի, ու եթե ինչ-որ բան այդ համաձայն չէ, ոնց որ օքեյ է։ Ասեք համաձայն չեմ, խոսանք, կարող է ես էլ մի բան սովորեմ։ Ավելացնում ես այս PC-ի աչքերով սլայդի վրա։ Հա, ինձ թվում էր բույա իրականում, ինձ թվում է բան micro front-end-ների հետ կապված,
նենց բանա, որ սկսել ես, ոնց որ պատասխանատություն ես վերցնում քո վրա, ու ինքը տենց հեշտ սովորական մի հատ application չի, որ սարքում ես, պետք է հետո հավաշը հասկանաս ինչքանով է պետք, ինչքանով պետք չի, ու եթե որոշումը կայացրել ես, արդեն հետո պետք է դրա տակից, այսպես ասած, դուրս գաս, ու տենանք ոնց դուրս կգանք։ Լավ, վեբից մի քիչ պատմություն, հա, վեբը 2018 թվականի վեբը դրի ուրիշ բան էր, հա, վերցնում են, չգիտեմ, GSP-երով, ինչ որ index HTML-ն հավաքում, սրվանում front-end-ին ու վսյո, մի քիչ վրան CSS գույներ ու լավացավ։ Դրանց հետո այս 2018 թվականին արդեն single spanner չէ, single page application-ներն ամոդա։ Ինչ նշանակում single page application, ոնց որ այդ նշանակում է, որ երբ որ մի route-ից գնում ես bare route, application-ը reload չի լինում։ Դու ունես ամեն ինչ, որպեսզի user-ին id-ը բե տանես։ Այն Java-ի դեպքում JSP-ը երբ որ արված, այդ ժամանակ երբ որ դու գնում ես id-ից page, նոր index HTML-ը ստացվում backend-ից։ Հիմա ոչ մի տես բան չկա, հիմա գնում ես index HTML, JavaScript-ի կոդը աշխատում է, index HTML-ի նախորդ content-ը մաքրում է, դասը content-ն է բերում։ Այդ իսկ spanner-ի single page application-ների աշխարհն է։ Հիմա թե 2028 թվականին ինչ կլինի, աստված գիտի, բայց այս single page application-ի բարդությունը այն է, որ դու մի անգամից, հա, պետքա այն ինչ որ քեզ պետք է այդ պահին load անես ու ինքը ոնց որ մեծ monolit է դառնում։ Single page application-ը ինքը իր իմաստով լոգիկայով monolit է։ Ու կա դեպքեր, կան ֆիրմաներ, կա product-ներ, ում վրա որտեղ monolit-ի լուծումը կյանքում չի աշխատի։ Էդի այդ product-ը, քանի որ ես եմ պրեզենտացիա սարքի adobe-ական բաներով ամեն ինչ, այդ product-ը մեր դեպքում workfront-ն է։ Որպեսզի հասկանա complexity-ին, դժվարությունը ու workfront-ը, workfront-ը որպես product ինչ է, ու մենք առօրյա միջ խնդիրներ ենք լուծում, մի երկու հատ հարց եմ ստագրել, որ ոնց որ դուք ասեք, ես ասեմ, տեսնեմ ով ավելի վատ վիճակում։ Հիմա հարց։ Քանի թիմը աշխատում ձեր front-end կոդի վրա։ Կարա կասեք դաժե քանի հոգի, եթե թիմով չեք կարող ամասել։ Կամ արդով ուզում ասի։ Քանի թիմ կամ քանի հոգի աշխատում մի project-ի վրա։ Վազգի։ 4 20 10 ով ավելի շատ։ Okay, ասա։ Ինչ։ 10 40 Okay, լավ։ Մեր մոտ workfront product-ի վրա աշխատում է 33 թիմ։ Ամեն թիմում կա 2-ից 3 front-end developer minimum, հա։ Ու այդ թիմերից 25 plus-ը front-end մարդիկ ունեն։ Եթե այդ իմ ասածը բաց պատկենք, ձեզ լինում է 75-80 հոգի front-end developer, ու իրանք ոչ միայն Հայաստանում են, իրանք նաև US-ում են, իրանք այնտեղ բանը Լեհաստանում են, տարբեր տեղերում են։ Հաջորդ հարցը, որը ուզում եմ ասեմ, քանի route ձեր project-ում կա։ Ոնց որ route ասել եմ, նկատի ունեմ address bar-ում ինչա գրվում։ Այն ID-ներով քեսերը մի դեպք հաշվեք, երբ որ ցենց ID-ներն է պրոստը թեքում։ Վարդգես, առաջինը դու ասա։ Ահա, ով ավելի շատ։ Կայսկականից դե պրոստը բարձր տիպես ասում։ Okay, ուրիշ։ Վերջում չեն ուզում ասեն։ Okay, 50։ 50, շնորհակալություն։ Okay, workfront-ը, հենց մենակ workfront-ում մենք ունենք 500 plus route-ներ։ Այդ 500 plus route-ներից 50-ը կարաք համարեք որպես main route, ու ամեն մի main route-ը կարա ունենա 1-ից մինչև 10, առանց դեպքերը մինչև 20 sub route։ Դա ահավոր մեծ թիվ է, հա, ոնց որ լիքը մարդիկ, ովքեր project manager-ը են 100 տարի աշխատում workfront-ում, իրանք չգիտեն, որ կարող է ինչ-որ միտեղ, ինչ-որ մի հատ edge գոյություն ունենա։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ տամ, դա քանի npm package-ը օգտագործում ձեր application-ում։ Npm package-ը package.json-ում գրված content-ն է, ու նաև կարանք իրանց բաներն էլ հաշվենք, էլի այդ sub package-ներն էլ։ Վարդգես, դու ես առաջինը։ Քանի npm package-ը օգտագործում, թե package-ը քանի npm package ունեք փաստացի։ 50։ Ավել ուրիշ թիվ կա։ Dependency-ը հաշվեք, որ ոնց որ ձեր եթե քո գրվածը չի։ Հա։ Չէ, ասենք եթե չգիտեմ, unbain-ն է բենը, եթե բեն քո գրածնա, վերջի package-ը ուրեմն պետք է հաշվել։ Всё, մեր մոտ էս թիվը 3500 plus-ը, այդ դրանից unique կան public repository-ում ինչ-որ package-ներ, ու կան նաև մեր գրվածները, ահագին պայսը մեր գրվածն է։ Ու մեկ էլ ինչքան է ձեր bundle-ի size-ը, ինչքան չափ է, այն որ dist folder-ը generate է կանում, իր վերջնական content-ը ինչքան է։ Վարդգես, լսեցիր հարցը։
մեգաբայթեր, ով ինչ կասի։ Դու գործանում եք բաբշե, ուրիշ մարդ։ Մերը 210 մեգաբայթ պլյուս, էտի մայիս մարդին, անցելա երեկամից մենք է գործ ենք հարել հելը, նշանակում այդ թիվը կարա շատ վատանա։ Խաչ ստեղ բաններ ավելացնելու։ Հա, յակամ լիլիթի նկարագրածով երևի կարակ հասկանաք, որ կա մի հատ շատ մեծ արդեն սարքած բան, monolith application, ուստեղ գալիս է հարցը ոնց են իրան maintain անում ու scale անում, motivation-ի մեկ այլ մեթոդ կա, որը պատկերացեք ձեզ ասում են սկսեք application սարքել, մի հատ platform սարքեք ու իրան մեջ վաղը մյուսօր ավելանալու են տարբեր business logic-ով tool-եր, օրինակ կարա լինի ինչ գիտեմ, ծանոթ եք Google Cloud platform-ին օգտագործել եք, որ մտնեք սենց զախ կողմը մի հատ ցանկա ու մոտ 30-ից ավել կան business logic-ով դոմբաներ, tool-եր, այդ ամեն ինչը մի հատ բանի մեջ ինտեգրել։ Եթե ձեզ սկզբում request-ը գալիս է, որ պետք է սարքեք մի հատ այնպես բան, որը վաղը մյուս օր դառնալու է այդքան մեծ, այդտեղ էլի գալիս է մոտիվացիա ոնց սկսել application-ը սարքել, որ հետո հնարավոր լինի թիմերը scale անել ու նաև business logic-ը scale անել։ Այդ մոտիվացիան մյուս բանն է, որ միանգամից չսկսեք monolith սարքել, քանի որ եթե ասեք okay, սկսեք մի հատ React-ի app սարքել, հետո դառնալու է դա ձեր համար դժոխք ամեն նոր բիզնես լոգիկա, ամեն նոր թուլը ինտեգրելու համար։ Այդ հետոն կարա լինի, չգիտեմ, մի 5 տարի հետո, բայց կլինի։ Դուք պետքա ձեզ, երբ որ ասում են պետքա sense application ու մոտավոր ասում են իր ապագան ինչա լինելու, այդ ժամանակ ձեզ հարց եք տալի, այդ ապագայում այդ application-ի կտորները ինչքանով են իրար հետ փող կապակցված ու ինչքանով փող կապակցած չեն, ու կարա դրա վրա մի թիմ աշխատի, թե հետո տարբեր թիմեր են աշխատելու, միաժամանակ են աշխատելու, թե չէ, ոնց է այդ ամեն ինչը scale լինելու։ Ու այդտեղ էլի գալիս ենք այն հարցին, արդյոք մեզ մի հատ մոնոլիթը հերիքա թե չէ։ Այո, խոճայի ասացին էլ հավելեմ, ոնց որ ինձ որպես developer, իմ համար կարևոր է լինել up to date, ամեն ինչ հետ ինչ կատարվում է ու web-ը շատ արագ է փոխվում։ Ես որպես developer հետաքրքրված չեմ լինի աշխատեմ մի հատ կամպանիայում, որտեղ կամ մի հատ մեծ մոնոլիթ ու գրված է Angular 1-ով ու շարունակում է գրասնել Angular 1-ով, հա, web-ը շատ արագ է փոխվում ու պատճառնեց մեկն է, որ WorkFront-ը որոշեց microfrontend architecture-ը implement անել, դա developer-ների կարիքները հնարավորինս կարիքներին լուծում տալն է, հա, լավ կադրերին վերելը առանց դեմոտիվացնելու իրանց աճը ապահովելու։ Այդտեղ իրականում ես ու Լիլիթը մինչև Լիլիթի գնալը SFL-ում, որ աշխատել ենք, մենք աշխատել ենք հենց այդ մեծ պրոյեկտի վրա, e-commerce product-ը, որը Angular JS-ով էր գրված ու մոտ կես տարի քննարկումներ էր գնում, ոնց անենք migrate անենք նոր framework-ի, ոնց անենք, ու այնքան մեծ էր, որ վերջում տենց էլ այդ application-ը մնաց Angular JS, ու այդտեղ էլ կարելի է ասել, թե գիտեմ այդ ժամանակ, երբ որ application-ը գրվում էր, կային microfront, երևի չկային microfront end-ներ, բայց հենց այդ application-ն էլ արդեն problem էր, ու կարելի էր իրան ձևափոխել microfront end-ների բաժանել ու կտոր-կտոր փորձել փոխել տեխնոլոգիաները։ Ու ոնց հասկացաք, խնդիր ունենք, հա, մենք ունենք Adobe-ում խնդիր ու այդ խնդիրը պետքա մի ձև լուծենք։ Ու ոնց պետքա լուծենք, հա, իրականում մենք շատ ենք նայում, թե բեքենդում ինչա կատարվում ու արտագրում ենք, ու քանի որ բեքենդում այդ խնդիրը արդեն լուծվել էր, մոնոլիթը բաժանվել էր միկրոսերվիսների, ոնց էր աս ֆրոնտենդի ժողովուրդն էլ ասացին, խելոք մարդիկ ասացին, դա եկեք այդ միկրոսերվիսների արխիտեկտուրան նույն ձևի վերենք ֆրոնտենդում։ Ու այստեղից գալիս է միկրոֆրոնտենդ արխիտեկտուրայի դիֆինիշնը, հա, միկրոֆրոնտենդ արխիտեկտուրան դա մոտեցումը web application-ին որպես փոքր application-երի ֆրոնտենդ application-երի համախումբ։ Այսինքն ինքը մի հատ մեծ application-ն է, բաղկացած փոքրիկ application-երից։ Մեծ application-ն ասելով ի՞նչ նկատի ունենք։ Եկեք այս կոնկրետ այս օրինակով նայենք։ Ունենք երկու էջանոց application, հա, ստանդարտ ձևով, երբ որ ինքը որպես single spa as single page application implement արվեր, ապա կլիներ, գիտեմ, React, բոլորս React սիրում ենք, կլիներ ինչ-որ React application, կլիներ ինչ-որ main component, այդ main component-ում, չգիտեն, կլիներ մի հատ header, ող կներեք էս tool-ը առաջ անգամ եմ օգտագործում, էլ չեմ անի, այստեղից կգնանք, main component, չգիտեմ, կլիներ header component, կլիներ sidebar-ը, կլիներ ինչ-որ product component, մեջը կլիներ product item component, ոնց որ սենց մոտավոր պատկերացնում ենք, ես ոնց կբաժանենք, էլի, բայց ոնց հասկացեք, S-ի մեր համար չի աշխատի, որովհետև ստեղ ընդհանրապես 2 page-ա, մեր մոտ 500 page-ա, հա, ստեղ ընդհանրապես նայում եմ, գիտե դա 10 component, սենց Python track-ի, մեր մոտ component-ների քանակը դա չեմ կարա հաշվեմ, ու
դրա համար ոնց որ կարանք էսի բաժանենք մի քիչ ավելի լավ, կարանք ասենք որ գիտեք ինչ, այս վերևի header-ը որ տեսնում եք, թող ինքը լինի մի հատ առանձին microfrontend application, հա? Sidebar-ը լինի երկրորդ microfrontend application, ու այս product-ը մեկ էլ basket-ը առաջի երկրորդ նկարներում լինեն երկրորդ ու երրորդ frontend application-ները։ Այստեղ մի հատ կարևոր բան, որ sidebar-ը, օրինակ navigation-ը կամ sidebar-ը կարա մի թիմի կողմից մի թիմին պատկանի, product-ը կարա պատկանի ուրիշ թիմին, and basket edge-ը կարա պատկանի ուրիշ թիմին, հա? Այսինքն այս բաժանումը նաև ոչ թե արված է logical, տրամաբանական, թե որտեղ ով ինչ կարա լինի, այլ նաև հաշվի առնում թիմի սկոպը, որ թիմը ինչի վրա է աշխատում։ Ահա, այնտեղ ավելացնելու բան ունեիր։ Լավ։ Okay, հասկացանք ինչա microfrontend architecture-ն։ Microfrontend architecture-ն դա այն case-ն է, երբ որ application-ը հենց ես գրում, որ ինքը բաժանված է փոքր application-ների։ Ամեն փոքր application-ը ունի ստանդարտ, այն մեծ application-ի specific բոլոր բաները, feature-ները։ Ինքը նույն ձևի իրան բան է ասում, պետք է run անես local, իրան պետք է կարողանաս merge request բացես, testable պետք է լինի, պետք է կարողանաս իրան deploy անել, ու երբ որ ինչ-որ problem եղավ, պետք է կարողանաս իրան նաև rollback անել, հա։ Այսի եղավ microfrontend architecture-ը, փոքր application-ների բան, բայց ամեն լուբոյ բան, ոնց ասացի, web-ում ունի իր պլյուսները ու մինուսները։ Հիմա պլյուսներից մեկը է դա, որ այն մոնոլիթ չկա, հա։ Ես չէի ուզի աշխատել մոնոլիթի վրա, վստահ եմ, այդտեղ բոլորը դեռ նաև չէի ուզի։ Մոնոլիթ չկա, այդ նշանակում է մի բան, որ պետք է տանես production, դրա հետ կապված specific խնդիրները չկան։ Գիտեք ինչ, ես թե կարամ A կտորը տանեմ, ես կարամ A կտորը տանեմ, A կտորը production բրթեմ, չաշխատի, կարամ այդ A կտորը rollback անեմ, կարիք չկա սաղ մոնոլիթը rollback անեմ, եթե ինչ-որ բան կմփածրեցի։ Հա, կամ եթե ես ուզում եմ իմ A կտորում ինչ-որ բան անեմ, React implement անեմ, օրինակ սաղ application-ը Angular-ը, ես ինքս կարամ իմ ուզածը անեմ։ Այդ մոնոլիթի specific խնդիրները, երբ որ դու ստիպված ես հաշվի նստել ամեն ինչի ու բոլորի հետ, վերանում ա։ Ու ավելի հեշտ է լինում փոփոխություններ անելը։ Հələ եթե մտածեք ոնց կարանք մոնոլիթում Angular 1 ու 7-ը update անենք Angular 8-ի, չենք կարա անենք։ Այդի ահավոր լուրջ թեմա է։ Ոնց կարանք անենք դրա փոխարեն։ Կարանք էս Angular 1 ու 7-ը wrap անենք, ինչ որ մի հատ microfrontend-ի մեջ, իրենց մի հատ կտորիկ փոքենք, ասենք էս իղամ երկրորդ microfrontend-ը։ Ես էստեղ React օգտագործեմ կամ Vue կամ չգիտեմ, Svelte-ը սիրում, Svelte-ը օգտագործեք, հա։ Մի բան փոփոխել ահավոր հեշտ է։ Եթե սաղ կամպանիան օգտագործում է React Router, դու չես կարա գնաս ասես, գիտես ինչ, այդ React Router-ը drop անենք, մատ ուրիշ router օգտագործենք։ Բայց դու այդ նման կարասում ես local MFI-ում։ Այդ նշանակում է, որ դու կարաս լյուբոյ բան, լյուբոյ փոփոխություն շատ ավելի հեշտ անես ու արագ ժամանակով քիչ գլխացավանքով կամ կանես մոնոլիթի դեպքում։ Թիմի ավտոնոմիա։ Թիմը, եթե մոնոլիթ է, թիմը ունի ownership այդ մոնոլիթի։ Եթե մենք 22 թիմ ենք, 25 թիմ ենք, հա, ով է այդ մոնոլիթի տերը իտոգում։ Ոչ մեկ, որովհետև ոնց որ shared ownership-ը շատ ված բան է։ Ու դրա համար ոնց որ մեր արխիտեկտուրան համապատասխան էր։ Մարդիկ իրանց կոդը գրում պրծնում են, այդտեղ developer-ի գործը վերջանում է, գալիս է release management-ը, գալիս է DevOps-ը, DevOps-ը գալիս է pipeline-ներն է introduce անում, ասում է, գիտեք ինչ, sense եք տանում ես environment-ից, այն environment։ Գալիս է release management-ը, ասում է, այս օրենին եք տանում ես environment-ից, այն environment։ Թիմը փաստացի մենակ ոնց որ կոդ գրող է։ Էդի ват է, ես այդպես թիմում չէի ուզի աշխատել։ Ու երևի դուք էլ, եթե հիմա ուզում եք, հետո չեք ուզենա։ Ու դրա համար թիմը արդյունքում, եթե իր MF-ին ունի փուճուրի, microfrontend-ը MF-ի հապավումն է։ Հակառակը։ Այդ թիմը ինքը կարա ասի, գիտես ինչ, ես իմ MF-ին ուզում եմ գնեմ այսինչ pipeline-ով, ուզում եմ օգտագործեմ, չգիտեմ, Jenkins օրինակի համար, եթե սա օգտագործում են ինչ-որ ուրիշ tool։ Ես ուզում եմ անեմ ոչ թե շաբաթը 1 անգամ deployment, այլ ուզում եմ անեմ շաբաթը 5 անգամ deployment։ Թիմը կարա ասի իմ end-to-end testing-ի tool-ը, եթե դուք անում եք Selenium-ը կանում, գիտեք ինչ Cypress-ը ահել է, թազայա front-end specific JavaScript, ես ուզում եմ Cypress-ի switch լինեմ։ Թիմը ամեն ինչ կարա ինքնուրույն որոշում կայացնի։ Ու դա, ոնց որ որպես employee, քեզ tool-ը տալի արագ աճես։ Ու cultural change-ը։ Cultural change-ը ինչ է, եթե միջև այդ developer-ը սովորեր, որ ինքը կոդը գրում էր ու այդքանով գործը կանգնում էր, հիմա developer-ը գիտի, որ ինքը միջև վերջ պետքա տանի, հերիք չի, մի հատ է պետքա այդ մոնիտոր անի, ու եթե ինչ-որ խնդիր կա, նաև ինքը պետքա rollback անի։ Թիմը գիտի, որ գիտես ինչ, ես պետքա documentation-ը շատ լավ ունենամ, պատրաստ, որովհետև եթե ինչ-որ մեկը գա իմ microfrontend-ում ուզենա ինչ-որ բան ավելացնի, ինքը պետքա հասկանա, թե դա ոնց անի։ Ոնց որ լիքը լավ պրակտիկաներ կան ինժիներինգի մեջ, որոնք պարտավոր ես հետևել, եթե ուզում ես microfrontend architecture-ն հաջողության հասնի։
Ավելացնելու բենեֆիտների մեջ բան բաց թողեցի։ Հա, մի քանի բան բանանեմ, լրացնում էլի։ Նույն տեխնոլոգիաների մասին, ասենք պատկերացրեք մի հատ մոնոլիթ application-ա, որի մեջ մի հատ նախ արդեն ունենում ես մի հատ framework, չես կարող մի քանի framework անես, պատկերացրա ունես մի հատ մասնագետ է գալի կամ մի հատ team է գալի, որ դու React-ով ես սկսել application-ը, ինքը Angular գիտի, այդտեղ արդեն ունենում ես problem։ Ու team autonomy-ի մեջ մտնում է նաև տեխնոլոգիական անկախությունը, ու նաև այդ monolith-ի տեսանկյունից, որ microfrontend-ը նայենք, պատկերացրեք ձեր tool-ի մեջ կամ մի հատ կտոր, որը հիմնականում canvas-ը օգտագործվում, դու կարաս պրոստը այդ կտորը վերցնես, դարձնես առանձին microfrontend, վերես canvas-ի մասնագետ, որը պարտադիր չի իմանալ Angular, որը այս կտորներն է, ու ինքը աշխատի դրա վրա։ Նույն իրարից անկախությունը, երբ որ մենք ունենում ենք monolith, այդ բոլոր dependency ու այդ բոլոր deployment ամբողջ process-ները գալիս է communication-ի մի հատ մեծ բանը պայմանավորվել, ոնց անել, որ հերթականությամբ ամեն մի հատ կտորի deployment-ից հետո դու պարտավորվում ես ստուգես մյուս application-ների կտորները, այդ ամեն ինչը բերում է բանի development cycle-ի լավ դանդաղմանը։ Իսկ այս դեպքում, երբ որ դու ունենում ես զուգահեռ թմեր, զուգահեռ microfrontend-ների վրա աշխատող, իրանք իրարից անկախ համ տեխնոլոգիաներն են ընտրում իրանց թմի որոշումներով, ու նաև այդ process-ները ու իրարից հնարավոր է համարյա թե լիովին անկախ process-ներ սարքել։ Կան որոշ բաներ արխիտեկտուրա են, որ shared են, դրա մասին ես ուզում եմ հեսա կխոսանք, այդ արդեն ոնց որ մի բան է, որ չես կարա լրիվ դրանից հրաժարվես, որտեղ միևնույն է, այս ամեն ինչը, նրանք user-ի տեսանկյունից microfrontend application-ը պրոստը monolith application-ը, լավ UX-ը այն է, որ user-ը չի տենում, որ մի application-ից գնաց մյուս application, իր համար այդ ամեն ինչը պետք է smooth լինի, ու ըստեղ նաև գալիս է UI կոմպոնենտները, ոնց սարքել, որ ընդհանուր ստիլով նույնը լինի, ու նաև մի քանի, օրինակ կան լոգիկներ, որոնք shared են, նույն authentication եւ այլն, դրա մասին ինձ ասում եք խոսանք։ Սաղ ասել ենք։ Այդ ամեն ինչը ոնց որ գալիս է արդեն համ անկախությունը, համ պայմանավորվածությունների որոշ բաժին։ Մինուսները։ Մինուսները այն է, որ քանի որ ասում ենք ամեն մեկը MF-ի է, մերսի շատ, այդ ջուրը եթե ինձ եք տալի, տվեք։ Հա, մերսի։ Մինուսներից այդ ենա, որ ասում ենք, քանի որ ամեն մեկը առանձին ինչ-որ microfrontend-ա, բնականաբար օգտագործում են նույն լիբերը, հա։ Ասենք, չգիտեմ, բոլորը օգտագործում են Lodash, օրինակի համար, կամ Lodash-ը մեծ լիբա, ինչ-որ ուրիշ բուջուրիկ բան են, React Router-ն են բոլորը օգտագործում։ Արդյունքում ստացվում է, որ բոլորը իրանց bundle-ի մեջ, քանի որ microfrontend-ը առանձին application-ներ, ուրեմն ինքը իր bundle ունի, բոլորը իրանց bundle-ի մեջ պետք է ունենան օրինակ Lodash, կամ պետք է ունենան React Router, կամ jQuery, կամ ուրիշ լիբա ինչ-որ tool-ik, որ օգտագործում ենք, հա։ Այդ նշանակում է, որ duplication-ները ահա որ շատանալու են։ Ու business logic-ան էլ միշտ չի, որ կարաս business logic-ը առանձնացնես, առանձին տեղ դինես։ Պետք լինի ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի կոդ կրկնել։ Այդ կորցնում ենք։ More code-ը, ավելի շատ կոդը, քանի որ էլի liber-ը օգտագործ կրկնում ենք, duplication ենք ունենում, կոդի քանակը լավանում, շատանում է։ Այսինքն մի edge-ի վրա քո շիփարած կոդը կարա շատ լինի։ Այսի առանձին ինչ-որ խնդիր է, որը address պետք է հատուկ ձևով պետք է իրան լուծենք։ Բայց եթե սրան չհետևենք, կարանք performance-ը ահագին վատացնենք։ Շատ ազատություն։ Իմ տեսած բոլոր դեպքերում, երբ որ մարդիկ շատ ազատ են եղել, միշտ որոշումները վատնա սկսել, որ ինչ-որ բայց սկսած որոշումը սկսել է վատը դառնալ։ MF-ին տալիս է քեզ հնարավորություն մի քանի framework ունենալ մի edge-ի վրա, հա, կամ lib։ Բայց MF-ին նաև ասում է, գիտես ինչ, մի արա տենց։ Եկեք 2-3-ով բարեշենք, էլի մաքսիմում, որովհետև դրանից ավելը այդ նշանակում է, որ դու ունենաս ինչ-որ մի տեղեր, երբ որ քո MF-իները ուզեն չուզան իրայից կխանգարեն, իրար կխանգարեն։ Մի հատ դեպքը, երբ որ չեն խանգարի, դա երբ որ iframe-ով implement անես։ Ոնց որ մնացած դեպքերում շատ framework-ը մի edge-ի վրա, դա լավ recommendation չի։ Թիմերի այդ ազատությունը պետք է ինչ-որ ձև վերահասկել, հա, այսինքն օրինակ մեր մոտ մեր թիմը ասելի է, ասում է, օրինակ, այսինչ framework-երը կարա օգտագործեք, սա հենց չեք կարա։ Հետո կասենք, եթե ինչ-որ update լինի։ Ու վերջինը cultural change-ը։ Cultural change-ը դա շատ դժվար բան է մանավանդ մեծ կամպանիաներում։ Մարդիկ չեն ուզում փոխեն իրենց պահվածք, իրենց վերաբերմունք, իրենց մտածելակերպը։ Դա ավտոմատ է ստացվում, բոլորը սիրում են անել, ինչ սովոր են։ Էսի բարդ տրվող բան է, էսի ներվախախ տարվող բան է, ու դրա համար ստեղ ոնց որ դրան հասնելու համար պետք է մի ահագին էներգիա ծախսել։ Դա նաև downside-երից մեկն է։ Ու եթե դուք որոշել եք ինչ որ պահի, որ պետք է microfrontend architecture-ը դնեք, ձեր business
մարդկանց, տեղյակ պահեք, որ այս ամեն ինչը տևելու է շատ ավելի երկար, քան որ դուք սկսեք մոնոլիթ անել։ Ու պետք է բացատրել, հասկացնել, որ մայկրոֆրոնտենդների պատուղները հենց սկզբում չեք միանգամից քաղելու, որովհետև սովորաբար ցանկացած application սկսվում է փոքր բանից, չէ՞, ընթացքում է մեծանում։ Հետևաբար պետք է բիզնես մարդիկ, ովքեր այդ ամեն ինչի համար փող են տալու ձեզ, լավ տեղյակ լինեն, որ այդ պատուղները քաղվելու են հետո, երբ որ ամեն ինչ մեծանա ու գա scalability հարց։ Ու սկզբում պետք չի սպասել ինչ որ սուպեր բաներ, պետք է պրոստը համբերել։ Ու մեր ասածը, եթե սենց ասենք եփանենք, հարցնեք, ասեք լավ, օքեյ, եփանենք microfrontend architecture-ը եփանենք, ոնց էլ կասեմ, մեծ application-ներում, իմ definition-ը, իմ ասածը մեծ application-ի, եթե չգիտեմ, 20-25 team-ներ կամ շատ package-ները կամ մեծ bundle-ները։ Երբ որ պետք է մեծ monolith-ից legacy ինչ որ monolith-ը 5 գրած, իրան ուզում ենք թարմացնենք, microfrontend-ը կարան ահա որ օգտակար լինեն այդտեղ։ Մեծը թողենք, սարքենք մի հատ microfrontend ու սկսենք ինչ-որ փուճուրիկ, իրա ինչ-որ փուճուրիկ բաներ իրանից կտրել ու սարքել փուճուր microfrontender։ Փուճուր ու microfrontender իր հետ շատ սիրուն է հնչում, չէ՞։ Microfrontender։ Երբ որ թիմի autonomy-ն, որ թիմը ինքնուրույն որոշումներ կայացնի, ձեր համար գլխավոր արժեքներից մեկն է, հա։ Մեր կամպանիայում դա մեր համար գլխավոր արժեքներից մեկն է, դրա համար է պատճառը, որ կամ մեր microfrontender-ի ենք եկել։ Ու երբ որ ունեք շատ բարդ կամպանիայի կառուցվածք, երբ որ կամպանիան մեծ է, երբ որ խառն է, երբ որ թիմերի միջև ինչ որ communication-ի խնդիրներ կան, իրար հետ align լինելու խնդիրներ կան, չգիտեմ, backlog եք գրում, լրացնում, դա պետք է իրար հետ sync հարաց լինեք, այդ բոլոր դեպքերում microfrontend-երը կարան լիքը օգնեն։ Եվ charge ու մեկ էլ scalability-ն, երբ որ requirement-ը, ոնց որ պետք գիտեք, որ գիտեք, պետք է support անեք լիքը, լիքը case-եր, լիքը route-ներ, լիքը feature-ներ ու ասենց բաներ։ Այդ դեպքում ու լիքը թիմեր։ Այդ դեպքում նաև microfrontend անելը plus-ի կա։ Եվ պետք չի անել, երբ որ երկու հոգով իրար կողմ նստած աշխատում եք, կարաք ասենց իրար այդ face to face պայմանավորվեք ու production-ում լյուբայ բան լյուբ պայ փոքեք, մի արեք։ Էսս խանգարելի է, դանդաղացնելի է, հերիք չի, մի հատ ավել գլխացավանքա պատճառելու։ Երբ որ փոքր պրոյեկտների վրա եք աշխատում, էլի փոքր պրոյեկտների դեպքում չեք տեսնի microfrontend-երի պլյուսները, հա, ինքը էլի ավելի շատ ձեզ հետ կպահի, որտեղ ինքը մեծ արխիտեկտուրա է, իր համակարգը պետքա maintain անել։ Ստեղից գալիս է երրորդ կետը, որ կոմպլեքս արխիտեկտուրան, frontend արխիտեկտուրան, եթե ձեր համար problem-ա, մի արեք microfrontend-եր։ Ու երբ որ scalability-ն ձեր համար մեկ է, չգիտեմ, startup եք անում, ինչ որ հենց հիմա ինչ որ կոդ է պետք արակ, կամ ասում եք, լավ, ուզում եմ մեծանամ, բայց հիմա չեմ կարող ասեմ, որ ուղղությամբ եմ ուզում մեծանամ, դու արակ հո գործը, ես մի 5 տարի հետո կամ 3 տարի հետո նորից կվերանայենք ու կորոշենք, մեզ պետք է հիմա microfrontend, թե չէ, բայց իմանալ, որ sense architecture-ը պա, դա շատ կարևոր է։ Լավ եմ ասը, ավելացնել բան չունես։ Okay։ Կամպանիաները մեծ ովքեր անում են microfrontend, դա IKEA-ն է, Spotify-ը, Upwork-ը, SoundCloud-ը ու Zalando-ն։ Zalando-ն դաժե իր սեփական բանն է գրել, framework-ն introduce-ը microfrontend implement անելու։ Ու ոնց որ ոնց արդեն գլխի ընկակ, արդեն Adobe, հա, workfront product-ը արվում է microfrontend-երով։ Նախորդ slide-ներ նկարում։ Հա, չէ։ Okay։ Նայվ ասում ձեր համար որպեսի հեշտ լինի վիզուալ տենալ ոնց է microfrontend architecture-ն երևում, մտեք Google Cloud platform ու տարբեր թուլեր, մտեք Kubernetes engine, այնտեղ չգիտեմ, data storage, compute engine, AI, կտենաք ինչ նման են իրանք ու պատկերացրեք ամեն մի այդ բաժինը, որ դուք այդ ձախ sidebar-ից կընտրեք, այդ ամեն ինչը առանձին application-ա։ Մի անգամից երևում է ու այդ դուք չեք նկատում, որ ինքը մի application-ից գնում է մյուս։ Դեռ այնքան մեծ է այդ Google Cloud platform-ը, որ դա monolith պրոստը ֆիզիկապես անհնար կներ, որ անի։ Համաձայն եմ։ Այստեղ 5 րոպե ընդ միջում էի նախատեսել, եթե ուզում եք ընդ միջում կարանք անենք, եթե չէ կարանք շարունակենք։ Ո՞վ է ուզում ընդ միջում։ Նայրին, ես էլ եմ ուզում։ Եկեք 5 րոպե break անենք ու հետ գանք, էլի։ Եկեք շարունակենք։ Ահա։ Ասացի, որ կա ինչ-որ ընդհանուր խնդիրներ, որոնք պետք է հաշվի առնել ու լուծել, երբ որ microfrontend architecture-ա ենք անում։ Այդ խնդիրներից մեկը composition-ն է։ Երբ որ ունենք single page application, այդ դեպքում ամեն ինչ պարզ է, հա, ունենք մի հատ, չգիտեմ, index.html, մի հատ գլխավոր app.js կա, ինքը load-վում է, սա application-ը միանում է։
բանի դեպքում ու ինքնը ԱՊՊԳՍ-ն է որոշում, թե որ էլեմենտը որտեղ նկարվի, հա, այնտեղ header component-ը մեջի importանում, footer-ն է անում, sidebar-ն է անում ու նկարում է։ Հիմա քանի որ micro front-end-ի դեպքում մեր application-ները ամեն ինչ առանձին է իր այդ ապրում, բավական կապ չունեն իրար հետ։ Ինչ որ մեկը պետք է, ինչ որ ձև իրանց օգնի, որպեսզի իրանք edge-ի վրա նկարվեն։ Էդի composition-ն է։ Այդ խնդիրը պետք է լուծենք։ Մյուս խնդիրը, որ պետք է լուծենք, դա routing-ն է։ Ոնց պետք է A edge-ից B edge գնամ։ Ո՞ը պետք է, ո՞ իմ A edge-ը որ գնացի։ Ո՞ր micro front-end-ը հիմա պետք է երևա։ Օրինակ իմ product micro front-end-ը basket mark-բանում edge-ում պետք է չերևա ընդհանրապես։ Այսի routing-ի հարցն է, որը պետք է ելի լուծենք։ Communication-ը։ Իմ header-ում, երբ որ օրինակ ես login եղա, իմ product-ի կողքը կարա մի հատ element հայտնվի, component հայտնվի, որտեղ երևա իմ վերջի առած առածները կամ, չգիտեմ, ինձ հարմար, իմ տարիքին հարմար ինչ որ product-ները, հա։ Ոնց պետք է իմանամ, որ user-ը հիմա login եղած է, ու այն header-ից login ունելուց հետո ոնց իմանամ, որ գամ ցտե ինչ որ info բան անեմ, ընտրեմ, կամ երբ որ գնացի product-ը ընտրեցի, basket գնալուց ոնց պետք է իմանամ, որ product-ն ավելաց է։ Այդ micro front-end-ից իր հետ ինչ որ ձև պետք է խոսեմ։ Դա communication-ն է։ Asset loading-ը, քանի որ ամեն մի micro front-end-ը առանձին application-ն է, մեկը պետք է լինի, որ իրանց JavaScript-ը, CSS-ը load-անի ինչ որ մի ձև։ Այս էլ էլի խնդիրա, որը պետք է լուծենք։ Design system-ն, մեծ product-ներում, մեր մեծ product-ը, design system-ը միշտ կան։ Design system-ն օգնում է, որ բոլորը UI consistent լինի, user experience-ը լավը լինի։ Հիմա design system-ն ու micro front-end-ը իրար հետ կոնցեպտուալ տարբեր բաներ են։ Design system-ն ասում է, ես ցտալիս եմ centralized տեղ, եկեք օգտվեք, micro front-end-ը ասում է, մենք ուզում ենք մեր առանձին կյանքով ապրենք։ Հիմա այս design system-ն ու micro front-end-ը իրար հետ էլի ոնց պետք է աշխատեն, պետք է ասենք։ Performance-ը, ասացի, որ code ավելի շատ ենք տանում production իտոգում, հա, ավելի շատ կոդ ենք գրում իտոգում, հիմա ոնց անենք, որ մեր այդ շատ կոդ գրածով մեր edge-ի performance-ը լավը լինի ու բոլորը չդժգոհեն, հա, օրինակ ասում են լավ պրակտիկա է, որ edge-ը load-ա լինում user-ը content իմաստալից content տենում է 1-ից 3 վայրկյանում, 3 վայրկյանից հետո վատ է, ոնց անենք, որ այդ 3 վայրկյանի շեմը չանցնենք։ Ու քանի որ մեր application-ները բոլորը առանձին-առանձին են, հիմա ես ուզում եմ local code գրեմ, ես ոնց պետք է իմ կոդը գրեմ։ Ես չէ որ մնացած MF-ների մասին ոչ մի բան չգիտեմ։ Էլի խնդիրա, որը պետք է լուծենք։ Ու նաև թե ոնց պետք է տեստ անենք։ Հիմա իմ MF-ները որպես մի հատ մեծ application տեստ անեմ, առանձին-առանձին տեստ անեմ, ինչ սկզբունքով տեստ անեմ։ Էլի խնդիրներա, որոնք պետք է հատիկ-հատիկ լուծենք։ Լավ եմ ասել։ Ահա implementation-ը։ Մեր մոտ work front-ում օգտագործում ենք STX tech-ը micro front-end architecture-ն implement անելու համար։ Նայեք, կարեք չօգտագործեք, որ նայեք, այն 2010 թվականին մենք micro front-end-եր էինք անում փաստացի, iframe-ը, ոնց որ iframe-ը ինչ, iframe-ը վերցնում առանձին իր համար առանձին ապրող ինչ որ asset-ները վերցնում load անում edge-ում, ասում է դու ես edge-ի մի մասն ես։ Iframe-ը ինձ ամենապարզ ձևով micro front-end implementation-ն է, բայց քանի որ մենք չենք սիրում iframe-եր, այդ լուծումը մեր համար չէր կարա մենք գնացել ենք այս լուծումով, հա։ Հիմա ի՞նչ է single span։ Single span կարակ համարեք ինչ որ libic framework են իրանք իրանք ասում, բայց ինձ թվում է lib-ը, libic, որը օգնում է որպեսի routing-ը քո edge-ում կարողանաս կառավարել, routing-ը մեկ էլ composition-ը։ Ինքը ունի 3 տեսակի micro front-end-ի concept իր մեջ։ Application, օրինակի համար մեր նախորդ օրինակում header-ը ու sidebar-ը, product-ը ու basket-ը իրանք application-ներ են։ Իրանք մի բան են, որոնք route-ից կարան ակտիվանան կամ դեակտիվանան, basket-ըս կարա դեակտիվանա, երբ որ ես հետ գնամ product-ս edge, ու կարա ակտիվանա, երբ որ հետ գամ basket p edge, ու իրանք բաներ են, որոնք նկարվում են, մարդ տեսնում է UI-ում, երևում է, հա։ Կա նաև parcel-ներ, մեկ էլ utility-ներ։ Parcel-ները չեմ ասում, որտեվ հենց single spy-ի creator-ներն էլ խորհուրդ են տալի maintainer-ները ները չօգտագործել, եթե իրան իմաստը չես հասկանում, ու մենք հենց որ չենք օգտագործում։ Բանը, բայց utility-ները դրանք ոնց որ երկրորդ հավես բանն է, էդի sense պուճուրի helper-իկներ են, որոնք քեզ օգնում են ինչ որ shared code, shared business logic կամ ինչ որ մի հատ խնդիր, որը բոլոր micro front-end-երը պետք է իրանք առանձին-առանձին լուծել, գրել այդ utility-ում ու բոլորը պրոստը էդի օգտագործեն ու վсё։ Ստեղ տեսնում եք application-ի օրինակ, հա, մենք ասում ենք single span ասում է, application-ը պետք է էքսպերտանի ունենա 3 հատ մեթոդ, bootstrap, mount, unmount։ Այս մեթոդները օգտագործելով single span հասկանալու է, երբ application-ը, երբ որ application-ը պետքա load անել, ոնց load անել, դա ասում է bootstrap-ը։
Երբ application-ը load արել, ինքը հիմա պետքա edge-ի վրա երևա, ոնց երևա, դա ասում է mount-ը։ Unmount-ը ասում է, երբ որ այս application-ը պետք է անհայտանա edge-ից, վերանա, որտեղ ես գնաց հյուրիշ route, ինչ պետք է արվի, դա էլ անում է unmount-ը։ Այսի կարակ ոնց որ հեշտ բերվում է React-ի ինչ որ life cycle hook-եր, բան, life cycle method-ներին։ Ոնց որ մեկից մեկ բան են անում։ Ու այստեղ էլ ես ունեմ օրինակ օկներեք։ Հասկացանք application-ը։ Բանուներ ավելացնել։ Single span իրական նախորդ սլայդում որ այդ challenge-ները նշել էր Լիլիթը, մեծ մասին ինքը հենց լուծում տալիս է ու պատկերա այնտեղ routing-ներ նշած, պատկերացրեք single span բացի բոլոր ասելս։ Ասելեմ։ Okay։ Դա։ Որ չկրկնենք էլ այդ մասը։ System JS-ը ինքը ինչ որ մոդուլ է, էլի։ Ինչ մոդուլ type-եր գիտեք։ Կա common JS-ը, կա AMD-ն, կա UMD-ն։ Եթե ցանոթ բարերը ասում, եթե ցանոթ բարը չեմ ասում, ձեր բարձացրեք։ Okay. Ոնց է JavaScript-ում, որ շատ չխորանամ այս մասի վրա, պրոստ իմացեք JavaScript-ը մոդուլյար չէ, ի սկզբանե, ու իրան մոդուլյար սարքելու համար դա ինչ-որ մարդիկ տարբեր լուծումներ են տվել, որպեսզի այդ մոդուլարությունը մի ձև ապահովի։ Ու այդ լուծումներից մեկը կարա համարվի նաև SystemJS-ը։ SystemJS-ը ինքը native ECMAScript-ի մոդուլին ամենամոտ մոդուլն է իրականում, ինքը համարյա ապահովում է նույն performance-ը, ինչ որ ունի ECMAScript մոդուլները։ Ու SystemJS-ում, եթե օրինակի համար դու ունես այն վերևի ֆայլը, ստեղ նայեք ESM-ի ֆորմատն է սա, ինչ որ FOAM բան անում ես մոդուլից, այս նույն կոդը SystemJS-ով դառնում է sense code։ Այս դեպքում այո on մոդուլը դառնում է իրան dependency։ Dependency-ն դա այն է, ինչը որ պետք է resolve լինի, միինչեվ որ քո մոդուլը սկսի աշխատել։ Հա, իմ ասեմ այ մոդուլը դառավ dependency։ Ու մեկ է system import-ը նաև թույլ է տալի այն JavaScript-ի native dynamic import-ները, երբ որ ոչ թե import-ը սանում ֆայլի վերևում, այլ ինչ-որ condition-ից կախված, նաև այս syntax-ով ապահովել։ Ինքը սենց ESM-ին ամենամոտիկ բանն է, հայլի, քանի որ ESM-ի support-ը բոլոր browser-ներում տենց իդեալական ձևով հիմա չկա, dynamic-ի support-ն էլ ոնց որ 2 տարի առաջ է ավելացել, ESM-ը այս շուտ վանից էս ամեն ինչը polyfill-իրած, սենց ոնց որ սիրուն տալիս էր։ Ու վերջում ասեցի import map-երը, import map-ն էլ էտի մի հատ ուրիշ սինտաքսա, browser-ի սպეციფიკացիա է թազա, էլի լիք browser-ներ սրա support-ը չունեն։ Ինքը թույլ է տալի, այս տակի սինտաքսը տեսնում եք, import moment from moment, import partition from lodash։ Ինքը թույլ է տալի այս սինտաքսը հասկանալ։ Browser-ը սա չի կարա հասկանա, այս moment-ը ստեղ ինչա գրված։ Իրան օգնելու համար, որ դա հասկանա, import map-ի գաղափարն է։ Import map-ը վերևը ասում է moment-ը, lodash-ը այս URL-ով։ Սա կարա լիներ ոնց որ HTTPS URL կամ ինչ-որ լուբոյ բան։ Ինքը հասկանում է, թե այդ անունը ոնց map անի։ Դա էլ import map-ը։ Այս երեք տեխնոլոգիան օգտագործելով եկեք հասկանանք, թե ոնց ենք այն մեր նշված կապույտ բլոկիկներով լուբոյ խնդիրը լուծում։ Composition-ը լուծելու համար իմ դիվերում ոնց որ եթե ես ունեմ ունեմ header-ը ու ունեի product-ը basket-ը sidebar-ը, իմ մոտ այս index HTML-ի մեջ ստա navigation-ը փոխեք header-ով, կա header-ը, կա product-ը, կա basket-ը, այս դիվերը սենց կան պատրաստի դրված են։ Ու ես ունեմ մի հատ գլխավոր root file։ Այդ root file-ը պետքա, որպեսզի ես իմ application-ները, micro front-end application-ները register անեմ։ Դա անում ենք այս ձևով, նայեք այս root config-ին։ Այս root config-ը ասում է, որ ստեղ ես երեք հատ application եմ ռեգիստրանում. MFI header, MFI products, MFI basket։ Ասում է, որ MFI header-ը IS մոդուլն է։ Այս մոդուլը պետք է load անես, որպեսզի MFI header-ը ունենաս։ Ու ասում է, երբ պետք է ինքը active լինի, header-ը միշտ պետք է active լինի։ Դրա համար իմ այս ֆունկցիան true-ա վերադարձնում։ Եթե նայենք product-ի դեպքում, ես էլի ասում եմ, սա պետք է համապատասխանում է MFI products MFI micro front-end-ին, ու ինքը պետք է ակտիվ լինի, երբ որ ես product edge-ի վրա եմ։ Basket-ն էլ, երբ որ ես basket edge-ի վրա եմ։ Իս այլ header-ի specific code-ն է, հա, այս header-ում որ նայեք, MFI header-ում, այն որ ես ասում եմ mount unmount bootstrap, հիմա այս header-ը պարտավոր է այդ method-ները export անի, որպեսզի single span հասկանա, թե երբ ջնջի ակտիվացնի կամ load անի։ Ու այս single span նաև ունի helper-ներ, այդտեղ կա single span react package-ը, որը ցած կարակ օգտագործեք react component-ից այս method-ները ստանալու համար։ Նույնը կա Angular-ի համար, նույնը կա Vue-ի համար։ Այսինքն single span որ օգտագործում եք, բացի ձեր այն micro front-end-ներից, որ պիտի սպասարկեն ինչ-որ route-ներ կամ նույն design system-ը, որ ասած, էլի կարա առանձին micro front-end լինի, single span-ի դեպքում
Nihatel petka lini shell application, aspes asats orchestrator, vortex es root config vor naek, et el aranzin hashtag mihat mama kam papa microfront, vor image hens grvuma en konfiguratsionere, vor party depkum of vor microfront end-e piti ashkhati kam vor microfront end-e kam package inch path-ov iran petka import anel. Այսինքն միշտ single spice սկսելուց առաջինը սարքելու եք shell application-ը, որից հետո արդեն առանձին micro frontend-ները պետքա սարքեք ու ըստ route-ների բաժանեք։ Ապրես։ Asset-ների loading-ը կարող ենք առավարենք, կներեք import map-ով, ոնց հասկացաք, import map-ը կարա define-անի ստեղ ինչ asset-ներ է պետք, asset-ները любой MF-ին ինչ URL-ից կարելի է գտնել։ Ու այդ դրա միջոցով կառավարեք։ Մեր դեպքում դա արված է օգտագործում ենք CDN, ոնց որ AWS-ի CloudFront CDN-ն ենք օգտագործում։ Մեր մոտ մեր asset-ները գնում է այդտեղից upload անում։ Մեր մոտ, երբ որ ես Luboy application deploy եմ անում, հիմա ես ունեմ մի հատ global import map, application-ս X products MF-ին եմ deploy անում։ Products MF-ին deploy անելուց ես գնում եմ products MF-ի կոդը, գցում եմ CDN-ը մեր ու դրանից հետո import map-ի content-ը update-ը մանում։ Ասում եմ, որ գիտես ինչ, products MF-ի URL-ը հիմա էս է, նախորդի փոխարեն։ Այտենց կառավարում եմ, թե հիմա asset-ները ոնց պետքա load արվեն։ Communication-ը։ Ասացինք, որ ունենք communication դիքը խնդիրներ, հա, օրինակ standard խնդիրներ կա, որը Luboy app-ում պետքա որոշել, պետքա լուծել։ Ոնց պետքա user-ը իմանամ, որ user-ն է login եղած չի։ Ոնց պետքա in backend-ին call-եր անեմ։ Ոնց պետքա իմանամ, եթե toggle-ներ օգտագործում եք, ինչ toggle-ներ են հիմա ակտիվ։ Եթե toggle-ը չգիտեք, toggle-ը մեխանիզմա, ինչ որ feature vanitak toggle-տակ develop-անելու, հետո իրան production-ը միանգամից միացնելու։ Կամ եթե logger-ը եք օգտագործում, չգիտեմ, ձեր error-ները ինչ որտեղ log անելու համար, այդ դեպքում logger-ը էլի unified տեղ լավ կլինի, որ գրվի, որպեսզի չլինի նույն բոլորը ամեն մեկ իր specific logger-ը չանի։ Կամ եթե analytics-ը ունեք, չգիտեմ, Google Analytics-ը ինչ որ բան ուղարկում էլի, կարա լինի մետ analytics utility, որը այս գործը կանի։ Պրոստը Luboy mart, ով որ ուզում է իրան օգտագործել Luboy MF-ի մեր դեպքում, ինքը վերցնում այդ analytics-ը կոնկրետ մեթոդը օգտագործումը ու կանչ user-ը գրում է ու օգտագործում է։ Դրա համար էստեղ տեսնում եք communication-ի համար ես առանձնացրել եմ out API toggles logger analytics micro frontend-երը, որոնք utility-ներ են, ոչ թե application-ներ։ Իրանք UI չունեն, իրանք route-ից կախված չեն ակտիվանում, դեակտիվանում։ Իրանք ասենց պետք լինեն որպես helper-ներ, որ երբ որ ինչ-որ մեկ իրանք կարիք լինի, օգտագործի։ Բացի դրանից communication կարող կանենք մեր սիրած ձևերով, route-ը փոխելով, կարող կանենք post message-ներով, կարող կանենք ինչ-որ sub pop sub ձևերով։ Մեր մոտ արված է RxJS-ով, հա։ Մենք RxJS-ն ենք օգտագործում, որպեսզի subscribe լինենք ինչ-որ մի event-ի ու երբ որ այդտեղ ինչ-որ մնա փոխվել, update լինի։ Քանի որ ժամանակ չունենք, այս մասերը ավելի արագ կազմեմ։ Performance-ի հետ կապված էլ ասացի, որ բոլորը պետքա ունենան, ասենք եթե single spine օգտագործում, բոլոր micro frontend-երը դուրս է գալիս single spine, պետքա իրանք մոտ install անեն։ Այդպես պետքա բոլորը bundle անեն։ Չէ, պետք չի։ Կարանք այնպես անենք, որ մեր single spine լինի import map-ում ու բոլորը պրոստը իրան load անեն ու վсё։ Այդ նույն ձևի կարանք անենք, եթե գիտենք, որ բոլոր micro frontend-երը React են, այդ նույն բանը կարանք անենք React-ը որպես էլի առանձին import map-ում նշելով ու բոլոր մնացած micro frontend-երի համար իրան external դնալով։ Նույնը moment-ի դեպքում կամ RxJS-ի դեպքում։ Սենց performance-ը, ահագին performance-ը կլավացնենք, չենք վատատնի, սենց ասեմ, կլինի single spine-ի մոտիկ ինչ-որ performance։ Design system-ի մասին արդեն խոսացինք, ինքը իր իդեայով հակասում է micro frontend architecture-ային, բայց design system-ն պետք է, ու design system-ը կարելի է implement անել որպես առանձին micro frontend։ Կամ ինքը կարա լինի component library-ով ինչ-որ մի բան, որտեղ մարդիկ իրանց component-ը գնան ավելացնեն, եթե design system-ի մասը, ու օտեղից օգտագործեն։ Ու local development-ը ու testing-ը, երկու ամենակարևոր բան developer-ների համար, կարանք անենք local development օգտագործելով single spine inspector-ը։ Այստեղ տեսնում եք workfront inspector-ը, որտեղ մենք մերն ենք գրել, բայց կա նաև extension single spine-ի, որը կարող եք օգտագործել, եթե չեք ուզում սենց սիրուն UI ունենաք։ Հիմա այստեղ իմ մոտ մենակ header-ը, այստեղ նայեք, header-ը local կոդը մոտը checkout-ը մարե, իրան yarn start-ով, npm start-ով, նայած որն եք օգտագործում, run եմ տվել, այս static file-ը server-անում local-ը 2001 port-ի վրա։ Ես կարամ գրեմ Luboy իմ environment-ը, որտեղ ես ունեմ իմ application-ը ակտիվ, դա կարելի է test environment-ը, ձեր production environment-ը, staging-ը, որը ուզում եք, այստեղ ես ունեմ 4-3 հատ environment։ Luboy environment-ը գնաք, ձեր application-ը load անեք, հետո բացեք inspector-ը ու ասեք ես ուզում եմ, որ իմ header-ը լինի local-ը, հա՞, դաժե ասենք կարեք production-ի վրա տեստ անենք։
pakats ache podcast podcastnik bolor mf-nere bolor utility-nere production-innen menak sa im local-na sants karam local development-a anem karak miajamanak asenk 4 micro front-end ashxatatsnek vo aisikn partadir chi 1-e menak aphanek khani hat uzumek etkana dnumek etkana ranarinum zer konkret local host-erum ranegats local application-nerits vas inspector-ner ul baner single spa inspector-na et google extension-a chrome-i vor ktsumek onsor hesht karoganumek development-a anel yete chek uzum zere grek Shell application-ը կոնկրետ այս դեպքում production-ի shell application-ներ, բայց եթե դու ուզում ես shell application-ը local run անես, այդ վաղ առանձին մի հատ, ասենք local host, չգիտեմ, 9000-ի վրա app ես անում, այդ վաղ հենց սաղ application, արդեն production-ը մնում է միկոմ, սաղ լինում է local։ Հա։ Դու shell application-ը կարաս local run անես։ Հա։ Քանի որ import map-ը որ ասես Lilith-ի հետ ընդհանրապես մի հատ JSON file-ա ու դու այնտեղ տալիս ես որ micro front-end-ը, որ path-ից կարդա, դու կարաս shell application-ը լինի local, բայց բոլոր micro front-end-ները լինի քո ուզած environment-ից այդ տված link-ով։ Այստեղ մեր մոտ մենք հետաքրքիր բան ենք անում, այս tool-ը կոչվում է WorkFront Inspector, մենք օգտագործում ենք WorkFront Inspector-ը իրան override անելու համար։ Ուզում եմ բան inception-ը լինում, էլի։ Իրան local, այսինքն run ենք անում ու իրան ենք օգտագործում իրան բանանելու համար։ Testing-ն էլ այն work inspector-ը, single spa inspector-ը իրականում աշխատում է սենց parse ձևով։ Նայեք, էսի մեր standard import map-ներ, էս էլ կա import map override-ի գաղափար, երբ որ ես import map-ի override եմ անում, ասեմ գրվում է այնտեղ ինչ որ custom եմ դնում կամ փոխում եմ override-ը, ստեղ պրոստը այս record-ն է ավելանում։ Ու այս նրանով դուրս եկա, որ ես ունենում եմ ոնց որ իմ production-ը փոխում եմ բանով։ Ու այս լոգիկով էլ testing-ն է անում։ Ես կարամ իմ end-to-end tester-ը run անեմ production environment-ի վրա, օգտագործելով այդ պահին իմ branch-ի վրայի օրինակ բանը, MF-ին։ Այո, այդ ինձ ավա pipeline-ը։ Մենք տենց ենք, մենք մեր production deploy անելուց real production-ը run ենք անում, ասենք նախորդ environment-ի վերսիայով։ Ինչ որ sense հավես բան ենք։ Քանի որ ամեն micro front-end-ը JavaScript file-ա, որ պրոստը download-ա լինում browser-ում, այդ testing tool-ի համար իան մեկ է իրան local-ա եկած այդ file-ը, թե խոսքի production-ի file-ն է ինքը։ Հեսա կասեմ դրանք, այս բանան եմ հետո կասեմ։ Ուզում ենք ոնց որ այս presentation-ից իմ համար կարևոր է, որ մեր համար երևի թե ես չգիտեմ իմ համար մի բան կա կարևոր, խոչոն կասի իր համար ինչա կարևոր։ Իմ համար կարևորը որ հասկանաք, որ micro front-end-ը դա ոնց որ նշիվը պետքա անել թե չանել, հա, micro front-end-ը բարդ կոմպլեքս արխիտեկտուրա է, ինքն ունի իր պլյուսները, ինքն ունի իր մինուսները, ու պետք չի սենց անել micro front-end, որովհետև դուք ուզում եք անեք, այլ պետք անեք, որովհետև պետքա անել micro front-end, հակառակ դեպքում ոնց որ ինչ որ բաներ կկորցնեք։ Ու micro front-end-ը սենց, չգիտեմ, էլի, սենց իրականում իրանք ոչ թե փոքր front-end-ներ են, իրանք մեծ application-ներ են, ու եթե ձեր մոտ ընդհանրապես 2-3 հատ դիվա, պետք չի անել էլի micro front-end։ Մեր մոտ ընտրել ենք այդ արխիտեկտուրան, ինքը դժվար է, ինքը բարդ է, մենք իրան գրում ենք արդեն 1.5 տարի է ու հլը չենք վերջացրել, ու եթե ուզում եք գնաք այդ փաթով, հատ լավ մտածեք արժե թե չարժե, Գև ջան, հետո գնացեք։ Բայց եթե իրան ունեք, ինքը միանգամից թիմերի, ձեր ամեն ինչի կյանքը կարա հեշտացնի, հա, product owner-ների բոլորին է իրականում լիքը բենեֆիտներ։ Ծմա, եթե դուք ընտրեցիք, որ micro front-end պիտի արվի, բոլորի կյանքը հեշտանալու է, ձերը բարձրանալու է, որտեղ մեկա դուք այդ ամեն ինչի ownership-ը ունենալու եք ամենաբարձր մակարդակով։ Քեզ պետքա։ Հա։ Ռեսուրսները, եթե խոչոն հետո ուզենա բան ավելացնի, սլայդում կավելացնենք, ու շատ շնորհակալ ենք, կներեք, որ երկար տևեց։ Լիջան, կխնդրեմ ռեսուրսների էջը բացես, որտեղ ուզում էին նկարեին, չնայած մենք այդ կտեղադրենք։ Բայց եկեք մի քիչ երկար կտևի, Hyundai անենք, հետո մյուս արդեն session Node.js-ի ավելի կարճ կտևի, որտեղ 10-25 րոպե։ Շնորհակալ ենք։ Ես խանգարեցի, հա։ Դե, ոնց որ, հա, էլ, այդ ոչ։ Իրական բավական հետաքրքիր էր ու մի հատ sense բան եմ ուզում ասեմ, հաստատ համաձայն կլինեք։ Շատ եմ նկատել, որ
մարդիկ ովքեր որ front-end են անում, երկու հատ application են սարքում ու մի button-ը զուտ տանում է մյուս endpoint, հա, որտեղ բացվում է Vue.js ու ասում են, «Սյո, մենք անենք micro front-end», բայց դա այդքան էլ տենց չի, տենց էլ է micro front-end իրականում, բայց դա ամենամինիմալ, այն ամենազրոական բանն է, դրա համար մի խառնեք դա տենց complex բաների հետ։ Այս դարաշրջանում, քանի որ single page application-ներն են զարգացել, user-ի համար այդ edge refresh լինելը արդեն problem է։ Ասում եմ, այն հին application-ները, որ դու մի HTML-ից link-ով գնում ես մի հատ ուրիշ application, կարող է լրիվ ուրիշ link լիներ, ուրիշ domain-ով։ Այդ է կարելի դիտարկել micro front-end, պրոստը շատ պարզ ու ոչ ակտուալ է այս ժամանակաշրջանի համար։ Հիմա որ անում եք micro front-end, պիտի մարդը չհասկանա, որ դրանք տարբեր application-ներ են, այդ է հիմնական ամենամեծ խնդիրը։ Okay, հարցերին անցնենք, արդեն կարեք Իսկ աթորի վրա կարող ենք նստել։ Հա։ Շնորհակալ։ Մեկ։ Design system-ի հետ կապված կարակ, ասեք, այսինքն եթե ունենք մի հատ կոմպոնենտների system, իրանց ո՞նց է քնցում անում ուրիշ micro front-end-ների մեջ։ Նայ, system դու կարաս պատկերացնես, որ պարտադիր չի, որ micro front-end կա micro front-end application utility, բայց նաև դու ունես system JS։ Լսում ես, չէ՞, այս նորմալ։ Ունես system JS, system JS-ը ձևա քո մոդուլը load անելու։ Հիմա քո մոդկո design system-ան, եթե ունենա system JS, ավերջում դինի system JS, ուրիշը ու իրան import map-ում պրոստը գրվես, որ իմ design system-ան կգտնես այս URL-ով, լյուբոյը կարա design system-ը այդ a component-ը import անի ու օգտագործի։ Քո design system-ան լինում է singleton, ինքը մի հատ է ամբողջ edge-ի վրա, բայց բոլորին հասանելի է։ Ահա։ Ոնց որ պատկերացրա, էլի մի հատ micro front-end-ա, որ ոչ մի render ինքը չունի, ինքը export-ն է անում այդ կոմպոնենտները, որ ամեն micro front-end-ը պիտի use-անի, պատկերացրա ոնց որ API-ը տալի micro մնացած micro-ներին, դրանք արդեն import են անում այդ import-ը սանում ու render-ը սանում, հա, երևի։ Ինքը, հա, ինքը էլ չունի register application իր համար չկա։ Իսկ ասենք, եթե պատկերացնենք, թե framework agnostic ենք ուզում ստանանք, հա, ասենք, չգիտեմ, design system-ը գրած է X ինչ որ framework-ով, բայց ուզում եմ քնցում անեմ, ասենք ուրիշ framework-ից, չնայած այնտեղ խնդիր չունեմ, բայց այդ դեպքում կարա web component արժի ինչ որ compile-անել կամ ինչ որ բան։ Այդտեղ մի հատ լավ framework կա, կամ libstencil.js է կոչվում, իրանով դու կարաս ոնց որ հավաքես իր syntax-ը բավականին React-ին ու Angular-ին նման, ինքը վերջում web component-ներ է տալիս, այդ ժամանակ քո ամեն micro front-end-ը, որ այլ framework-ի է, այդ stencil-ը տալիս է integration tool, դու կարում ես այդ integration package-ը ոնց որ այդ քո framework-ում դնես ու use-անես այդ component-ները որպես ոնց որ Angular-ի դեպքում դառնում է Angular-ական component, React-ի դեպքում React-ական։ Իսկ եթե դու ֆսոտիկի ընդունում ես, որ պետք չի այդքան լիքը framework-ներ օգտագործել, դու մի framework-ի համար արդեն library-ն սարքում ես React-ի համար ու պրոստը ship ես անում, այդ խնդիրը դուրս է գալու։ Այսինքն եթե ես իրան stencil JS-ով չեմ սարքում, web component որպես չեմ սարքում, ստացվում է, որ իմ բոլոր app-երը մեկը կախված են իմ design system-ի runtime-ից, որով principi համ լավ կարալի համ։ Այդտեղ հենց այդ եկավ այն բանը, որ ասացինք, ինչքան է անկախ են, մեկը իրար հետ կապ ունեն ու design system-ը հենց այդ անկյունակարերից է, որ իրար հետ պետքա թմերը պայմանավորվածություն ունենան։ Ու ասում, այդտեղ երկու տարբերակա, կամ եթե տարբեր framework-ներա, դու պիտի այդ հարցը լուծես, քո design system-ը ամեն framework-ում ոնց պիտի run լինի, կամ պետքա օգտագործես նույն framework-ը, այդ դեպքում գործը բավականին հեշտանում, որտեղ օրինակ կարաս Material UI Library-ն versus React-ի բոլոր մնացած micro front-end-ներին 10 ու խնդիրը բավականին հեշտանում։ Հա, բայց migration-ի հարց եթե առաջանա, արդեն դժվար է լինելու, էլի, կոպիտ ասած։ Մեր մոտ էտի բան ենք անում, մենք կարաս դու business logic-ը առանձնացնես, ինքը framework specific չի, հա, business logic-ը միշտ framework agnostic է, ու կարաս իր վրա layer-ներ գրես, wrapper-ներ, որը Angular ու React component-ներ պրոստո քո համար export կանի, եթե դրանք ես օգտագործում, ու վսյո, business logic-ը փոխվի մի հատ unified տեղից ես անում, UI-ում ինչ-որ մի բան փոխվի, ինչ-որ divic, երկու տեղներ այդ div-ը ավելացնում ես։ Ոնց որ դու պետքա նայես, թե ինչքանով ես ուզում web component-ներ օգտագործել, որտեղ web component-ները հլը այտենց իդեալական չեն աշխատում browser-ներում, հա, այսինքն ինքը իր խնդիրները վերելույա։ Պետքա պատկերացնել քո use case-ով web component-ներով ավելի էժան լուծում, թե եթե վերցնես business logic-ը պրոստ լինի framework agnostic։
ու մնացածը արդեն դու կարաս անես, ոնց որ ֆրեյմ, մեր մոտ կոնկրետ, մենք ունենք տեղ, որտեղ ֆրեյմվորք ագնոստիկ կտորա, հա, ու մենք էքսպերտ ենք անում հուկեր, ասենք մի հատ React Hook ենք էքսպերտանում, մի հատ էլ RxJS observable ենք էքսպերտանում։ React Hook-ը, ով React-ը օգտագործում, կարա React Hook-ը օգտագործի իր մոտ, ով որ Angular-ը ինքը կարա այդ observable-ին պրոստը subscribe լինի ու վсё։ Ու տենց խնդիրը կարա լուծվի։ Ոնց որ կարաս, ոնց որ custom լուծումներ կարելի է տալ, տենց միանշանակ բան չկա, քո use case-ից կախված։ Դե հա։ Դե հա։ Հետո կգրես կախված։ Բարև ձեզ։ Մերսի շատ ին թեմա է, շատ-շատ հետաքրքրեց, այդ գիրքն եմ ջելոս կարդում եմ հիմա, microfrontend-երի։ Մի սենց հարցել, հիմա էլի կա շատ մեծ application, որը monolith է, ու պետք է migrate անել, ну, ցանկություն կա migrate անել microfrontend-երի, հա։ Ես մում հասկանում եմ migration-ի process-ը ոնց է արվելու, դες լրիվ սրվեց այդ սարքում, այդ մի անգամից անցում, թե ինչ-որ փուլ այն էլի, ի՞նչ test practice-ներ կան բան չկա։ Մենք սենց ենք արել, ես ասեմ մենք ոնց ենք արել, որտեղ բանը։ Մեր մոտ մեծ monolith է, այդ մեծ monolith-ը wrap ենք արել որպես MF-ի։ Ինքը հիմա դարրել է մի հատ մեծ MF-ի, որը միշտ ակտիվ է, այն active one-ը իր մոտ գրած է always true։ Դրանից հետո վերցրել ենք navigation-ը, կտրել ենք իրանից, navigation-ը սարքել ենք MF-ի, ու երկրորդ application-ն ենք ռեգիստր աղել։ Ունեցել եմ երկու հատ application, այն մեծ monolith-ը առանց navigation-ի ու navigation-ը առանց մեծ monolith-ի։ Ու երկուսն էլ active միշտ, երկուսի դեպքում էլ։ Հետո արդեն երբ որ եկավ արդեն ուրիշ edge սարքեմ, օրինակ product edge-ը, ինքը active when չի, հա, ինքը միշտ չի տեսանելի։ Monolith-ից կտրում ես product-ի edge-ը, սարքում ես իրան MF-ի ու այն root configuration-ի մեջ ավելանում է։ Եթե product route-ի վրա է, երևում է product-ը, եթե product route-ի վրա է, երևում է navigation-ը, որտեղ միշտ ակտիվ է։ Հակառակ մնացած բոլոր դեպքերում երևում է navigation-ը ու monolith-ը։ Սենց փոճուրիկ, փոճուրիկ։ Կարծա պատասխանը։ Ավելի ավելի կոնկրետ։ Okay, լավ։ Մերսի շատ-շատ հետաքրքիր էր։ Իսկ ինչ վերաբերվում է single spike component-ներին, mod federation, ինչ եք մտածում։ Մենք արել ենք research, թե ինչ օգտագործենք, այնտեղ ով որ շատ մի 10 հատ մինիմում կար framework կամ այնտեղ ինչ որ մի լուծում, որոնք կարելի կարելի լյուբոյով գնայր։ Բայց մեր խնդիրը մենք չենք ուզում server side rendering-ի support, մեր մոտ դա չկա։ Single span, ոնց որ ավտոմատ այնտեղ ահագին դուրս են գալի, որտեղ հիմնականում ցույց են տալ, իրանք տալիս են composition-ը server-ում արված։ Այսինքն իրանք պատրաստ index.html-ը հետ են տալի, մեջը արդեն գրված սա բաները UI-ը հավաքած։ Մեր մոտ այդ case-ը չէր, հա, մենք դրա համար server side solution-ները թողեցինք, անցանք client side solution-ներին։ Client side-ի մեջ ամենա ոչ պարտադրողը, որ JavaScript-ից չի հեռանում, իր custom բաները շատ չի բերում, դա single span-ը։ Պլյուս մեր թիմում կա single span-ի երկու maintainer-ներ, ով հայերեն եղել, իրենք ունեն 4-5 տարվա production-ում microfrontend-ը ռաննանալու single span-ի ports ու իրանց ports-ն էլ ոնց որ օգտագործելով, այդ սաղ իր այդ գումարերով մենք կտրեցինք այդ լուծումը։ Իմ դեպքում մի քիչ ոնց որ ես նոր application պիտի գրենք, ու ես ինքս investigate անում եմ ինչ framework, ինչ կա։ Բաշա սկզբում գիրք կա, մի հատ microfrontends in action, խորդ կտամ կարդակ, ու այդտեղ ոնց որ ինքը սկզում տեսական պատմում է կառուցվածքը ոնց պիտի լինի, ու հիմնական այն որ ինձ գրավեց, այն էր որ պետքա առանձին մի հատ routing լինի client side, որ այդ upshell application-ը այսպես ասած, եւ որ այդ մասը կարդում է, ասացի օքեյ, ուրեմն այդ մասը պետքա գրեմ, հետո այդ բաժնի վերջում գրած էր օրինակ single span անում է այդ խնդիրը, տեն single span-ի մասին իմացա, ոնց որ հասկացա, որ նորից ես զրոյից չպետքա գրեմ այդ էթեր հենց ինձ բանը, որ դուրս եկավ, սկսեցի օգտագործել, ու հետաքրքիրն էր որ արդեն մի քանի ամիս է այդ գործը անում էի, օգտագործում էի, հետո Lilith-ին տեսա, ասի գիտես, sense micro front end ենք անում ու single span, ու այդ ժամանակ իմացա, որ Adobe-ում էլ են single span-ում, ու ահագին ուրախացա, որ ոնց որ որոշումը sponsor բաներ էլի։ Հետո ինքը շատ լավ զարգանում է, որ նայեք maintainer-ներն էլ ու support-ը գնալով մեծանում է, download-ներն է, կարծեմ մի քանի 100 5000, 5000 plus չէ, 100000 չի։ GitLab-ում star-երի քանակը 5000 plus է, ու հա ահագին օգտագործվում այն։ Okay, ես նայել եմ 2 տարի առաջ, բայց
Ինքը բայց բան իրա խնդիրներից որ նկատել եմ դոկումենտացիան մի քիչ inconsistent բաներ կար, նկարած կարդաս, մի ամիս հետո կարդաս գրվի, որ այս մասը չէ, խորհուրդ ենք տալիս են, ասենց որ իրա բաներից մեկնա, լավ որ դինամիկա զարգանում, կարող դու սկսես մի ձևով սեթափ անել, հետո մտնես դոկումենտացիան մնաս արդեն ուրիշ ձև լինի, ինձ որ պետք է այդ ամեն ինչին ուշադիր լինեք, հետևեք, որ իրա update-ները պահեք էլի ձեր application-ում։ Միապ տլել է արստամ, իսկ ինչ վերաբերում է TypeScript-ին, type share անելու application-ների մեջ այնտեղ ինչ որ լուծում կա։ Ամեն կարա մի application-ը ունենա TypeScript, մյուսը չունենա։ Մեր որ քո որոշելու բանն է, գալիս է նույն ավտոնոմիային։ Մեր դեպքում բոլոր application-ները ոնց որ TypeScript-ով ու React-ով էր գրած։ Մեր մոտ չէ, որտեվ այդ 75 plus developer-ների մեջ, եթե ճիշտ եմ ասում, ոնց որ կան մարդիկ, ովքեր ատում են TypeScript-ը, կան մարդիկ, ովքեր sense over սիրում են TypeScript-ը, ու դրա համար մենք կոնկրետ այդ լուծումը sense ենք տվել, որ любой մոդուլ, եթե typing-ով typing ուզում ես գրես, դու քո մոդուլը կարաս գրես application-ը typing-ով։ Ու մեխանիզմ ենք իմպլեմենտ ներկայացրել, որ այդ typing-ները դգնում են, ինչ որ shared տեղ են հայտնվում, любой մարդով որ ուզում է դա consume անի, պրոստը կարա իրան որպես npm dependency նստացնի ու քո typing-ներին դոստը կունենա։ Պլյուս մենք JS docker-ից ավտոմատ էլի typing-ներ ենք generate անում, այսինքն մարդով որ ավտոմատ typescript-ը բաց սիրում է typing-ը, կարա JS docker-ով գրի ու այդ նույն ձևի այդ JS docker-ի բանը JS docker-ի typing-ը կունենա shared repo-ում ու բոլորը կարան օգտագործեն։ Այսինքն type-ը share անելու մեջ ինչ-որ խնդիր չկա։ Չէ, ընդհանրապես։ Ահա, մեր բան դու կարաս share անես, բայց այդ share արածը արդեն դառնում է contract micro-ները manage անող թիմերի միջև, որը համիրա լավ կողմ ունի, համ հատ։ Լավ, մերսի։ Լավ, routing-ի հետ կապված այդ ներ, ասես լավ է։ Ներքին micro frontend application-ները իրանք կարում են, չէ՞, ասենք Windows state update push անել բան տենց, իսկ base URL-ները ինչ որ խնդիր կա, որ պետք է լուծել, որտեվ ասենք եթե ինչ որ պատկացենք view application, որը որ mount-ը անում, ինչ որ nested URL, products whatever, այդի վրա mount ենք ուզում անենք։ Մենք պետք է այդ app-ն էս ճիշտ compile անենք, որ այդ base URL-ը ճիշտ անենք, որ իր router-ի այդ մասերը այդ base URL-ը ճիշտ հասկանան։ Այդ single span լուծում է, ինչ որ թե այնպես framework ինքը related-ը ավելի շատ է դարձա։ Իսկ մայթի framework related-ը։ Դու կարաս երկու ձև անես, օրինակ եթե դու ունես, օրինակ project edge ունես, Քո project-ը ունի 1000 հատ sub route-ներ, հա, ունի details, overview, blah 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 blah, sense գնում ա list-ով, հա։ Դու կարա քո project-ը լինի առանձին MFI, ինքը իր սեփական routing ունենա։ Հա, այսինքն route config-ը դոր կար, քո մոտ պրոստը ասում է, որ երբ որ slash project-ի վրա է, project-ի վրա այն project MFI-ն է, active։ Project MFI-ն ինքը որոշում է, թե ում նկարի, ոնց նկարի, իր sub route գնալուց ինչ ցույց տա։ Կամ կարաս ոնց էլ sub route-ն է բաժանես փոքր micro front-end-երի։ Էլի կախված է նրանից, թե քո թիմը, ինչ որ թիմերը ինչի վրա են աշխատում։ Եթե sub route-ից մեկ ուրիշ թիմինն է, ուրեմն լավ կլինի ինքը root config-ի level-ը որպես առանձին MFI ռեգիստրացիա լինի։ Եթե այդ sub route-ը դենց բանա, որ չգիտեմ, shared-ը հենց այդ թիմն ամենակ իրա վրա գործանում, ուրեմն կարա դենց է գնա, ոչ մեկին չի խանգարի։ Այսինքն micro front-end-ը իր routing-ը կարա ունենա ու իր mounting point-ից սկսած այդ ընտրի որպես հիմնական բան base URL ու դրանից սկսած արդեն ինքը ինչ ուզում է անի։ Ինքը ոնց որ տալիս է քեզ top level routing, այն մնացած sub routing-ները արդեն դու քո micro front-end-ի մեջ արդեն նույն մի micro front-end-ը որ React-ա, React router-ըս դնում ու արդեն այն մնացած sub router-ները դու եթե իրանք իրարին հետ մի micro-ի մեջ են, պիտի արդեն handle անես։ Ինքը single span top level routing-ն է քեզ տալի։ Լիլիթը հարցում է։ Շնորհակալություն։ Իրականում երկու հարց ունեի, մի հարցը հենց նոր հնչեց։ Հիմա հաջորդ հարցը։ Տեստինգի տեսանկյունից, այսինքն եթե ես այդ micro front-end-երի մեջ ունեմ եւ Angular եւ React, իմ Angular-ը ինչ որ իր specific attribute-ները եւ այլն ունի, չէ՞։ Հիմա ուզում եմ հասկանալ վերջնական տեսքով, երբ որ ես հավաքել եմ այդ ամեն ինչը, իմ element-ները, attribute-ները ինչ տեսք են ունենում, այ ես որ նայում եմ ոնց օրինակ testing-ին ես լակատորներ եմ գրում, չէ՞, որ պետք է ինչ-որ element վերցնեմ ու ստուգեմ։ Հիմա եթե կեսը Angular-ը, կեսը React-ը այդ լակատորներին ինչ տեսք են ունենում վերջնական։ Դու ինչ testing-ի նկատի ունես կոնկրետ ասա, որտեղ կարելի UI testing։
UI testing automation. Որ element-ը կետ է սանգում, ինչ որ contact է ստուգում օրինակ։ Նայ, կարա լինի unit testing-ի հետ չես, կարա լինի integration testing, կարա լինի end-to-end testing։ Հա, end-to-end։ Ահա, եթե դու end-to-end-ի հետ ես, end-to-end testing-ը խորհուրդ է տրվում անել minimum ու ստուգել իրանով ամենակարևոր functionality-ին, հա։ Այսինքն տենց attribute level-ով կամ specific տարբեր attribute-ների դեպքում տարբեր ինչ որ functionality ստուգել, այդ դեպքում պետք չի անել end-to-end test։ Եթե քո խոսքը ունես A micro frontend ու B micro frontend, A-ն ինչ որ B-ին կանչում է ինչ որ attribute-ներով, այդ դեպքում դա integration testing-ը, որովհետև դու ստուգում ես A եւ B micro frontend-երի իրար հետ աշխատանքը։ Դու կարաս մոքանես սախ, բոլոր մնացած micro frontend-երը քեզ կարան ընդհանրապես հետաքրքիր չլինեն։ Կամ կարաս micro frontend-երը մոք չարես, սախ թողես UI-ը, back-end-ը մոքանես, այդ էլ կլինի էլի integration testing։ Ու այդ դեպքում specific այդ երկուսի contract-ը իրար հետ ստուգես։ Ու դա կարաս անես Cypress-ով։ Ու քանի որ այս MFI override-ները ցույց տվեցի, դու կարաս override անես, դու լյուբոյ պահին կարաս մնացած բոլոր մոդուլների լյուբոյ վերսիան օգտագործես, իսկ այդ երկու մոդուլոն contract-ը ստուգում ես, իրաց այդ պահի, չգիտեմ, local development-ի վերսիան, օրինակի համար։ Ու integration tester-ը։ Okay, բարձա, ուղղակի էլի մի պահ ոնց որ չեմ պատկերացնում, այսինքն եթե ես բան եմ անում, բացում եմ իմ արդեն պատրաստի application-ը, որը հավաքված է micro frontend-ներից, ինչ տեսքով է երևում իրա DOM-ը, հա? Կներես։ DOM-ը ինչ տեսքով է լինում իրա։ Սովորական, նույն ձևի։ Նույն ձևի, ոնց որ սովորական index HTML-ը։ Լրիվ նույնն է։ Մինիմալ պարս տեսքով։ Հա։ Okay, լավ։ Ես task-երս անելով գնում եմ, էլի, պրոստա research-ի task-ն է։ Sprint activity-ն է սա գնում։ Հեսա դանան։ Բան է, version, լսեցի որ ասացիր վերսիաները կարաս տեստ անես տարբեր միկրոֆոն app-երի տարբեր վերսիաներ։ Հա։ Այդ նշանակում պետք է CDN ունենաս ու իրան բան անես։ Պետք է ունենաս։ Շա, okay։ Դե լավ։ Բայց CDN-ը շատ լավ բան է, մեծ application-ի դեպքում ահա performance-ը շահում է, ոնց որ ինքը լավ բան է։ Ուրիշ հարցեր, Ժակ ջան։ Okay, եթե ինչ որ խորհուրդներ բան ունեք, կարաք հանգիստակ, եթե չէ, հասկանա։ Խորհուրդներ ինձ թվում է ձեր թոլքից քիչ ժամանակ տանենք, մենք ստեղ ենք ու LinkedIn-ով կարաք գտնեք ինձ ու Խաչատուրին, ոնց որ միշտ կխոսանք, բաց ենք երկուսս։ Մերսի շատ։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Մերսի։